Բարի լույս սիրելիներ, այսօր շաբաթ օր է և մեր մայր եկեղեցին հիշատակում է մեր Տեր Իսուս Քրիստոսի 12 առաքյալներին։ Առաքյալներ, որոնք կարողացան մի ամբողջ կայսրություն և մի ամբողջ աշխարհ քարոզել Տեր Իսուս Քրիստոսի բարի լուրը, փրկության ավետարանը։ Ոչ միայն քարոզել, այլ նաև կյանքով վկայել և բազմաթիվ հազարավոր մարդկանց համար դառնալ ամենամեծ պատճառը դարձի և փրկության, որոնցից երկուսը նաև Հայաստան աշխարհ այցելեցին և որոնցից երկուսի Սուրբ Թադեոսի և Բարդուղիմիոսի շնորհիվ է, որ մենք հայերս ունենք մեր Տեր Իսուս Քրիստոսի ներկայությունը մեր կյանքի մեջ։ Այսօր սիրելիներ գեղեցիկ օր է, որովհետև այդ 12 առաքյալների հիշատակությունը յուրաքանչյուր մեկիս հիշեցնում է, որ մեր մեջ դրված է առաքյալ լինելու սերմնահատիկը։ Այո, մենք չենք կարող լինել Պետրոս առաքյալ, Հովանես առաքյալ, ինչպիսին որ նրանք էին, բայց մենք կարող ենք լինել իրենց առաքելության շարունակողները, այն առաքելության, որ ճշմարիտ ավետարանի խոսքի սերմադումն էր մարդկանց մեջ։ Արդյոք մենք չենք կարող այդ ավետարանի խոսքը վկայել, իհարկե կարող ենք։ Շատ գեղեցիկ է այսօրվա ընթերցումը Պողոս առաքյալի Թեսաղոնիկեցիներին ուղված առաջին նամակի 2-րդ գլխից, որը ուզում եմ ձեզ համար ընթերցել, 13-րդ համարը։ Դրա համար էլ մենք չենք դադարում Աստծուն գոհություն հայտնելուց, որովհետև Աստծո խոսքի քարոզությունը մեզնից լսելով այն ընդունեցիք ոչ որպես մարդկանց խոսք, այլ ինչպես ճշմարիտ է, որպես Աստծո խոսք, որը և ներգործում է ձեր հավատացյալների մեջ։ Ուրեմն սիրելիներ, դուք լսեցիք այն ավետարանը, որ մարդ պարզ մարդկանց քարոզչություն չէ, այլ ճշմարիտ Աստծո խոսքի ավետարանն է, որը անգամ չարչարանքների, հալածանքների մեջ, և այդ չարճարանքներն ու հալածանքները, տվողները ու բերողները սեփական ազգակիցներն էին հրյաների, միևնույնն է, այդ ավետարանով փրկությունը քարոզվեց։ Բայց այդպես է ճանապարհը, և այդ չարճարանքների, այդ հալածանքների մեջ է, որ տիրոջ խոսքը գալիս է ամրացնելու ու պնդացնելու մեզ, որպեսզի շարունակենք մնալ առաքյալներ։ Ամեն մեկս մեր ունեցած շնորի չափով, ամեն մեկս մեր ունեցած կարգավիճակի չափով։ Էլի եմ ասում, պարտադիր չէ բոլորս լինենք Պետրոս առաքյալներ, յուրաքանչյուր մեկս, մեր տան մեջ, մեր ընկերների մեջ, մեր հասարակության մեջ, կարող ենք լինել այն առաքյալները, որոնք մեկ սերմնահատիկ անգամ կարող են ցանել և այդ սերմնահատիկը մեծ արդյունք տա։ Թող Սուրբ առաքյալների բարեխոսությունը մեզ բոլորիս ուղեկից լինի այսօր, և մենք իսկապես այդ հոգին պահենք առողջ, ամուր և արթուն մեր անձերի մեջ, տիրոջ խոսքը շարունակենք սերմանել։ Բարի և խաղաղորդ ձեզ բոլորից սիրելիներ, Աստված օրհնի ամենքիս։